ձեր հարցերին պատասխանեմ։ Ի նկատի ունեցեք, որ իմ ուղիղ եթերները պահպանվում են իմ բոլոր ալիքներում։ Եթե զգում եք, որ այդ հարցը կոռեկտ չէ, այդ հարցը հանրային ներկայացման հարց չէ, տվյալ հարցը կարող եք անհատական ինձ տալ։ Իսկ եթե գտնում եք, որ այդ հարցը բարձրաձայնելու հետ կապված ոչ մի խնդիր չկա, դուք նոր կարող եք այդ հարցը ինձ տալ։ Հարց տալու ժամանակ գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր սոցիալական վիճակը, ամուսնացած եք, բաժանված եք, նաև գրում եք ձեր հարցի ոլորտը, ինչ ոլորտին է վերաբերվում, անձնական, գործնական, ֆինանսական, առողջական, բացի դրանից կարող եք անմիջապես հարց տալ ձեր վրա նեգատիվի առկայության մասին, ես նման հարցերին նույնպես